Բարևներս բոլորիդ, ընկերներ ջան, առավոտ վաղ գնում ենք։ Այն որ ասում ա ինչ ուտել այսօր, մտածում էի, որ հետաքրքիր լինի, թե որ այստեղ ենք, Հայաստանում ենք, մտածեցի, որ պոնչիկ կարելի ա գնել, կարելի էր նույնիսկ Ալեքսին պոնչիկանոց տանել կենտրոնի, բայց դեռ հիվանդ ենք ու սառն ա, դուրս չենք գալիս տնից շատ, փորձում ենք մեզ լավ նայենք, մինչև այստեղից հենց պոնչիկներ կվերցնեմ, պոնչիկ, կաթ, կակաո, երևի թե առավոտյան դա ա, հետո էլի պլաններ ունենք, մինչև լույսը բացվի, ժամը 9-ն ա հիմա, 10-ն ա ավելի ճիշտ, մինչև այն որ ասում ա լույսը կբացվի, կգնանք մյուս գործերով, տեսնենք ոնց ենք օրը սկսելու։ Որ գաս Հայաստան ու պոնչիկանոցի պոնչիկը չուտես, էդ չի կարելի։ Եկեք խոստովանենք։ Ստեղ թե վերը պետք է բացվի։ Չէ, ստեղ, եթե արում ես, Յան, բայց կաթ ենք առնելու։ Հա։ Բա կաթ առնենք, որ Դե լավ, գնանք, եկեք գնանք նախ կաթը վերցնենք, հա, ճիշտ ես ասում, ջան։ Գնանք նախ կաթը վերցնենք City-ից, հետո հետ գանք պոնչիկի համար։ Դա ձանձրոցիկներ են։ Գալեքին են, այնպես են վերցնում։ Հայկական չէ։ Նախորդ գնումներին պրյանիկներ էինք վերցրել, շատ հավանեցինք, իսկապես փափուկ, մեջի начինկան էլ էր լավը, այսպես եկել եմ մեծ պրյանիկների հետևից։ Մեկ էլ մուշով մինդալնի պեչենիներ երեխեք։ Էս որ տեղի Էս սա, էս ներքևինն ա, մեկ էլ էս կողմն է։ Էս որ ֆիրման ա։ Էդի հունվարն է։ Որը։ Որն ա լավը։ Սենց է վերցրել։ Ասում եմ, չէ, լավագույն գրականությունը մեր հայ գրականությունն ա հիմիկվա։ Այս փողի մասին ա, երեխաներին սովորած 0-ից մինչև 99 տարեկան երեխաների համար նույնիսկ ներկայացնում ա փողի մասին, ինչպես փողը ծախսել, շատ-շատ հավես գիրք ա։ Այս մեկը փիլիսոփայություն ա, երևի տարբեր բաներ ունեն, էլի չէ փորփրել, բայց այս շատ հավանեցի ես։ Այս մաթեմատիկա ա։ Սրանց դե վերցրինք էն օրը։ Շերլոք Հոլմս, անհավատալի փաստեր, Моя первая книга, Տիեզերք, այս էլի City տեսականին ա, բա գրախանութում ինչքան մեծ տեսականի կունենան։ Գնացինք, ժողովուրդ, հետո կգամ Ալեքսի համար կոնֆետներ ստեղից վերցնեմ։ Նիկոլ, ոնց ես, իմ աղջիկ, լավ ես քնել։ Ջոն, էդ ինչ սիրուն պիժամա ես հագել, պիժամա ա՞։ Թե դրսի շորերդ են։ Բա դինոզավրներդ ինչ սիրուն են։ Գնանք, իմ աղջիկ, հա՞։ Դու պոնչիկ սիրում ես։ Իմ աղջիկը պոնչիկ սիրում ա։ Նոր ես զարթնել, կյանք։ Գնացինք դե։ Կյանք համով ա։ Ալեքս, համով ա, բա։ Քաղցրն ես սիրում, շաքարի փոշին, դու շաքարն էլ ես սիրում, կյանք, շաքարավազ ես ուտում։ Չես ինչ հիվանդ ա այս երեխան։ Հիվանդացել ես, պուճուր։ Պոնչիկը սիրեց իմ տղեն։ Հավա ճիշտ դե։ Սովածիր էդ մունչիկը, համով ա։ Ալեքս, լավն ա։ Էս հայկական դոնաթն ա, բալ գիտես։ Համով ա հայկական դոնաթը։ Մինչև աչքներս թարթեցինք, այ ժողովուրդ։ Բալես, ինչ ես անում, սաղ լցրեց, հիմա էս, այսա հարկավոր է լվանալ։ Մաքրությամբ ա զբաղված իմ տղեն։ Ինչ ես անում, կյանք։ Սեղանն ա մաքրում։ Շատ ապրես, շատ։ Սաղ մաքրեց, լցրեց դիվանին, գետնին։ Շատ մաքրած էր իմ տղեն։ Հերիք ա, հերիք ա, տուր, հա։ Տուր։ Ապրես, ապրես։ Դե արի էս կեր, ան։ Ուտես, ապրես, ահա։ Հիմա մաքուր է ամեն ինչ, ապրի իմ տղեն, ահա։ Էս Էդմոնը ամեն ինչ չի ուտում, շատ վատ է։ Մրգերն էլ չի ուտում, նույնիսկ միրգ չի ուտում, ու ամեն ինչ իր ասածի պետք է լինի։ Դրա համար ուրախացել ենք, որ սենց ախորժակով ուտում ա, պոնչիկը։ Ջան, ջան, գնում Ալեքս գործերով։ Գնում ենք ատամնաբուժարան ընտանիքով ժողովուրդ, գնանք check-up անենք, Ալեքսի համար check-up ա լինելու, հիմա գիտեք պլոմբը պետք է նայի, ու ընդհանուր տեսնի, եթե էլի խնդիր չկա, Ջենսն էլ մի հատ տեսնենք, հանկարծ խնդիր չունենանք, ժամը 1:30, բժշկը մեզ է սպասում, 16 թաղամասում է, շատերդ հարցրել եք, շատերիդ հարցեն տվել եմ, այսօր էլ հեսա որ գնանք, էլի համ հասցենք ասեմ, եթե հետաքրքրում է, իսկապես շատ լավ ձեռք ունի Տիգրանը, արդեն գիտեք, քանի տարի է, գալիս եմ հենց իրեն մոտ։ Այս հատվածն էլ են լավ սարքել են այս կամուրջը։ Էլի նավաստրոյկաներ են սաղ։ Այն կողմում։ Չգիտեմ որ մասն է այդ ընկնում։ Աղաբաբյան։ Այս մասում չեմ եղել ես շատ-շատ Էսը վերևում բան է, չգիտեմ ինչ է, բայց վերևում այգու նման սրճարան է, էս որտեղ է։ Այս մասում չի եղել, չի տեսել։ It's a nice area here too. Yeah. You're speaking so very well. Նենց հայերեն ա խոսում։ Balloon with the back. I didn't know Հիմա that. չէ, իհարկե չէ, հետ չէ, բայց տան երեխեքի հետ, ծնողներիս հետ հայերեն ա խոսում։ And quickly cross it. Well, And that's a there's clever idea, yeah. balloon. We cross it from both sides and then Այստեղ մեր կլինիկան։ You're getting such a be Մի such քիչ a big խոճոճ boy. տեղ ա, բայց որ բան ես անում, Google-ով դնում ես, գալիս հասնում ես։ Քրի, քրի քիթերի պես բռնել։ Արաս։ Պատրաստ ես կյանք։ Բարև ձեզ։ Մեզ բացի։ Մաքրում ես ատամիկները։ Հա։ Պարտաճանես մաքրում ես։ Կոնֆետիկ շատ ես ուտում։ Դե վերջինը։ Քանի տարեկան ես։ Քանի տարեկան ես։ Անգլերեն ասա, ոչինչ։ 5, 6, 6։ Ալեքս մոտ արդեն նայեցին, ամեն ինչ կարգին էր։ Վերջին իր հիմնական ատամնա փաստորեն դուրս գալ, բայց ամեն ինչ նորմալ էր, ոչ մի բան չկա անելու։ Հիմա հերթը հասավ ամուսնյակից, տեսնենք իր մոտ ինչ կա։ Your teeth up and your mouth. Ահա։ We can Are you going to be a dentist when you grow up? Yes. Yes. Բայց չստուգեցիր տատինը, ո՞նց է ստուգելու։ Հա, դու նախապատրաստում էիր, որ բժիշկը գա։ Հա, օքեյ։ Լավ։ Ալո։ Ժողովուրդ, ես վերջացրի։ We will eat. Ես չգիտեմ ինչ է։ I think this is spicy, salty probably. Oh, I don't know. Երևի աղի են։ Say goodbye to somebody, you say լավ մնացիք kind of thing. Yeah. Ասում եմ լավ է։ Ճիշտ է, հայերենում որ ասենք լավ մնացեք կհանդիպենք։ I have no idea what լավ մնացիք. Կիլիկիա, ահա։ Just wants to go by. Ենք վերջացրել։ Վաղունացի։ Դե մո, դե մո, շեմ։ Մո, մո, շատ է, շատ։ Բա։ Վաղունացի։ Քանա, մոտավորապես կես կիլո։ I will eat one. Դե, դե, քանա։ See? Սուրճ, սուրճը որ չլինի այստեղ, ես չեմ գնամ, դու որ եկել ես դրսից եկար, ձեռքերդ լվացել ես, բան ես, ապրես։ Ասում եմ, ստեղ ինչ լավ ա, չէ, որ րոպեում որ խորոված քյաբաբ ուզում ես, կարաս ներքևում, City-ում պատվիրես, շատ-շատ լավ անում են։ Այսօր ալարում ենք ինչ-որ բան պատրաստել։ Երեխեքը հիվանդացել են բոլորը։ Ոչ մենակ մենք ենք հիվանդացել, երեխեքն էլ են հիվանդացել, Պուճուրն ա հիվանդացել, քիթիկն է, կոկորդը լավ կարմիր ա, ինքն էլ ա սկսել անտիբիոտիկ խմել։ Դրա համար ոնց որ երեխեքով ենք զբաղված, ես էլ դրսում եմ, ընթրիք չենք պատրաստել, այս որոշեցինք, որ սենց քյաբաբ կլինի մեր ընթրիքը։ What is it, honey? I get my laptop, she's sleeping. Yeah. Հետո Ջեսի համար լցնովի Կիլիկիա, գարեջուր։ Այս տարի մոռացել էինք նատախտարին թարխունի վրացական սրանից, քանի որ այդ բաժնում էի հայտնվել, նաև խաղողինը վերցրինք, խաղողն էլ ա լավը, մեկ էլ ֆեյխուան։ Ֆեյխուան փոքր եմ վերցրել, ես սիրում եմ, չգիտեմ մյուսները կսիրեն թե չեն սիրի։ Մեկ էլ մի հատ ջերմուկ, մի տեսակ սենց շատ եկավ, տեղ չմնաց։ Էլ ինչ ա մնացել ստեղ։ Մեկ էլ երկու հատ սենց գարեջուր, որ ռուսական էր, Մոսկվա գրած ա։ You already got one. You little snitch. Daddy, he did. The little snitch. Ես կփորձի, ոչ էլ ոչ մի բան չկա գնումների մեջ լինել։ Honey, how much it was all together? Ես էլ չեմ հիշում։ Լավ, բանը չունենք։ Չեմ, կտրոնը չունեմ, ընդհանրապես ինչ վաճառեցինք։ Այս ամենը արժեր, 15,911 դրամ։ Ընկերներ ջան, 15,000, 15,911, no, 16,000, let's say։ Ստեղ բանը խաղարկություն ա լինելու ավտոյի, ես հուսամ մենք կմասնակցենք խաղարկությանը։ Դուք ունեք զեղչեր Երևան City գործընկերներից։ Հա, ինչ-որ զեղչեր ունենք։ Կարելի ա տեսնել ինչ զեղչեր են, ինչև է ընկերներ ջան, այսքանը, շատ արագ տեղավորում եմ ու վերադառնամ։ Շենքերն էլ են սիրում, հեսա կսարքեն, կվերջացնեն։ Տեսնենք Դալմայում ինչ ունեն, չունեն։ Գնում ենք մեր ուղղություն դեպի Վայկիկի ժողովուրդ, Վայկիկից մի քանի բան եմ ուզում։ Դուք ստեղ նենց խանութներ ունեք, որ մենք ոսկի մեր Շարլերոայում չունենք, զարմանք։ Մեր ոնց ասում եմ, ստեղ Springfield-ը լավ խանութ է, կարելի անել 70% զեղչ է, հիմա թե 26-ից, հա, այսօրվանից։ Այս շորն էլ ասեմ, լավ բերով պետք է լինես Վայկիկի, մենք հիմա ինչ արժե հետաքրքիր է։ 4190, հա։ Սիրուն շորեր են, էս ինչքան է, Այս մեկը 12990, 13000, բայց մի հատ ջինսիկ շալվար ենք ուզում, ճիշտ ասած, որ են ջինսերը։ Մինիում տեսնես ինչ կա։ Մի քիչ գնումներ արեցի Վայկեկից։ Տեսնեմ ով ինչ կհավանի, ընկերներ։ Առաջ գնամ, թե չէ։ Մինին է, բայց բան չի, մինի, հա, մինիսու։ Տեսնեմ, ստեղ ինչ ունեն։ Լավ հաստատ վաշա։ Ասել ալա։ Ճիշտն ասած, ես որ գալիս եմ, միշտ մամայիս ինչ-որ մի բան բերում եմ իմ հետ, բայց այս անգամ Հնդկաստանի Ալեքսի համար այդ Վայկեկից սենց գլխարկ եմ մի հատ վերցրել Սոնիկով։ Հավանում ես, Ալեքս։ Yes. Հա, հələ դիր։ Իսկ այդ բանը, ջրի շիշը, ջրի շիշ վերցրի մի հատ, որովհետև իրար շիշը։ Հա։ Nobody will know. Հավանեցիր գլխարկդ։ Oh my God, look, he got himself Look, a little Daddy. bear hat. Aren't you the cutest little bunny in the world? Sonic. Oh, and it's a Sonic too. Yeah, Daddy. They had a Sonic and I was very happy. I want a Sonic panda t-shirt too. Բանը, այս ջրի շիշը իրա բաներ արել, վնասվել էր։ Ստեղից հուսամ, Now որ we gotta carry all this stuff back to India. Yeah, but he needed the water bottle, if Yeah, you okay, but not a remember. hat for India. Հնդկաստանում նայում էի, հնդկական ջինսերը շատ-շատ լավն են իհարկե, ընտիր ջինսեր են, բայց չափերի առումով մի քիչ խնդիր ունեի։ Մամայիս գոտկատեղը ասել էի, որ չափեր, բայց չէր, մի խոսքով նայում էի չափը, ինչ You չափ let me այնքը know, I would've հագնեմ։ given you the card. I didn't know, honey. Չէի իմանում ինչ չափ է ինքը ուզում, չափը ասել էր ինձ, բայց չափը չէր բանանում։ Մի խոսքով, շատ մեծ տեսականի չկար մեծ չափերի, էս էր, որ մեծ էր տեսականին, բայց մի քանի հատ շատ սիրուն շալվարներ տեսա։ Էս ինչքան էր, 8999։ Մի խոսքով, մի հատ սենց ջինսից շալվար իր համար։ Մի քիչ դժվար է երևի թե այստեղ մեծ չափի շալվարներ գտնելը, չգիտեմ։ Այնտեղ էլ չկարողացա գտնել, այստեղ էլ չէի կարողանում այտենց գտնել, չնայած շատ տեղեր չենք գնացել, մենակ այդ Վայկիկին մտանք ու մեկ էլ այս բլուզկան էր շատ սիրուն, ինձ թվում է լավն է, տաք։ Ես որ հավանեցի, որակը լավն է։ Բլուզկան ինչ արժեր, բլուզկան էլ 7990 դրամ, ընկերներ։ Մի խոսքով այսօր մամայիս համար էր գնումները, մեկ էլ Ալեքսի, այս ուղղակի կասայի մոտ տեսա, որ ունեն, հուսամ շուտ չի կոտրվի։ Հիմա արագ լվանամ, զեղչվել էր համ էլ 2170-ից 1990 էր դառել։ Հնդկաստանից մամայիս համար այս սա մենակ բերեցի, բայց որ ճիշտն ասեմ, մինչև վերջին րոպեն կասկածում էի, չէի իմանում հագով կլինի թե չէ, ասեցի թե լավ, տանեմ, կլինի, կլինի, չի լինի, չի լինի։ Այս միակ չափսն էր, որ կարողացա այնտեղ։ Հնդիկները մի քիչ երիտասարդները ավելի բան են հագնում, չէ՞, տեսել եք, իրանք փոքր-մոքր են, ես էլ իմ համար շատ բաներ պատվիրել եմ եմ չափով, եմ չափը գալիս է փոքր է, էլ պետք է պատվիրեմ։ Մի խոսքով, այդպես նայում էի, գուցե կլինեն խանութներ, որտեղից կկարողանամ, բայց ես ժամանակ շատ քիչ ունեի, չէի իմանում, որ գալու եմ այստեղ, ընդամենը մի շաբաթ էր, այդ մի շաբաթվա ընթացքում որտեղ հասցրեցի, գնացի, ու միակ բանը սա էր, որ գտել է, ինքը մուգ, հիմա ուղղակի կամերայով լավ ցույց չի տալի, ինքը ջինս է, բանա, լավ ամառային, բայց հարմար կլինի, շատ սիրուն է, շատ եմ հավանել, ստեղից գրպաններով։ Ինչ եմ ուզում ասել, ուղղակի, այս չափի կարայի երևի թե էլի ինչ-որ մի բան, երկու բան գտնեի, բայց քանի որ չգիտեի, էս իրա հագով կլինի թե չէ, կասկածում էի, իզուր տեղը չգնեցի, այստեղ հետևից էլ գրպաններ ունի։ Մի խոսքով, բայց իհարկե այնտեղի ջինսերն էլ այնպես չի որ չկա, ուղղակի այդ մի շաբաթվա մեջ չկարողացա ճիշտ հարմար չափսեր գտնել։ Ամեն դեպքում ինձ թվում է մեծ չափի շորեր այնտեղ դժվար է գտնելը, որովհետև հիմնականում դե տարիքով կանայք ոնց որ թե ավելի շատ նաև հագնվում են իրենց ավանդական սարիները ու գուցե ավելի հետաքրքիր խանութներ լինեն մեծ չափերի համար, կարող եմ, որ գնամ աղջիկներից կհարցնեմ անպայման հետագայի համար, ինչևէ, սա է այնտեղից մամայիս համար բերել։ Արդեն մի քանի տարի է, մերոնք այս թոնրով են թոնրում են պատրաստում խորովածը։ Ես գոհ եմ ամեն անգամ գալուց, իրանք էլ շատ գոհ են, եթե հատկապես ձմեռ ա լինում դրսում անելու համար հարմար չի, այս տանը ընտիրություն է, եթե, չգիտեմ, մտածում եք գնեք, արժի, չարժի, ես չմտածեցի, պետք է մտածեմ մի քիչ շուտ այդ անելու պահն էլ երևի թե նկարել չմտածեցի, բայց արդեն հանել են, թողել են սառի, լավ տաք ա, նոր ենք օգտագործել, շատ հարմար է։ Ասեք, էս տան պատրաստածն ա, Ալեքս, էս քաբաբները տանն ա պատրաստվել։ Երեկվանը առել ենք, which one you like more։ Հələ ասա։ Սպասի, կանկարի հանեմ օգնեմ Քեբաբ ուտես։ Հա։ Ուզես։ Դու քեբաբ ես սիրում, Ալեքսը քեբաբ է սիրում։ Ah, it's his։ No, Խորովածը լավն էր, Ալեքս, հավանեցիր։ Not really. How many forks you need? Yeah, I didn't know it's hidden. Բա ինչ ես այդտեղ նստել, կյանք որ տեղ ա քո Sit ափսեն։ next to me. No? You want to sit over there? This is made home, honey, homemade. Yeah, I know. It's very nice, very nice. Which one you like, today's or the other one that was from? They're different. They are different? Which one you like? I don't have a preference. They're very good, both of them. Yeah, երկուսն էլ համով ա։ Դե անուշ կյանք։